Հարազատների միջև տեղի ունեցող վեճերը եւ դրանց դրդապատճառները գրեթե միշտ նույնն են. Սոցիալական վեճեր, գումարային խնդիրներ, սա իմնեսակոնն է կրի, որ հաճախ ունենում է քրեական զարգացում։ 2016 թվականի սեպտեմբերի 4-ին կռիվ սկսվեց։ Այդ կռիվը եղբայրները շարունակեցին դրսում եւ առաջացած վիճաբանության ժամանակ եղբայրներից մեկը, Աշոտը, բրունցքով հարվածեց մոր եղբոր որդու, Համլետ Գասպարյանի դեմքին։ Քիչ անց կռիվը հանդարտվեց, տակարյուն տղաները ծրվեցին, սակայն Համլետ Գասպարյանը ստացել էր վնասված եւ նրան բուժօգնություն էր պետք։ Նրան տեղափոխեցին հիվանդանոց, իսկ բժիշկների հարցերին պատասխանեցին, որ վայր է ընկել աստիճաններից։ Սովորական կերուխումի ժամանակ, ինչպես պնդում է մեզ դիմող քաղաքացին, եղբայրները վիճաբանության մեջ են մտել եւ փաստորեն գումարային հարցերի շուրջ ցակած վիճաբանությունը շարունակել դրսում։ Տաքարյուն տղաները պայմանավորված ժամին եկեղեցու տարածքում էին։ Դեպքը տեղի ունեցել 2016 թվականին սեպտեմբերի 4-ին, որտիս մորքուրի տղերքի հետ վիճաբանության մեջ ա եղել։ 7:30-ի սահմաններում անընդհատ զանգել ա մորքուրի տղերքի հետ, կենցաղային հարցերի շուրջ վիճաբանության են բռնկվել։ Դեպքից անմիջապես հետո Համլետ Գասպարյանը զանգ էր տվել հորաքրոջ տղային եւ օգնություն խնդրել։ Վիճաբանությունը տեղի ա ունենում 7:30-ի կոմերը երեխեն տաքսի մեքենա էր վարում։ Եկավ տուն, ու տանմեջ վիճաբանում ա մորքուրի տղաների հետ։ Ես էլ ասի, ինչ ա եղել տղա ջան, բա ոչ մի բան, զգում եմ, որ վիճում ա մորքուրի տղերքի հետ։ Այդ ընթացքում զանգում են, անդադ կանչում են, իմ տղեն է զանգում հորքուրի տղերքին, բա եկեք, ես ինչ տեղը։ Մինչ օգնությունը կհասներ, տղամարդու քիթն արդեն վնասված էր։ Զանգել են քերու տղեն, ասել ա արի խանաչեր, ես ինչ գնացել եմ, արդեն կրտուկը բծել է, քիթը մի քիչ վնասված կերտեն, գնացել ենք մորքուրի տուն, Որ խփում են երեխուն, դες քիթը դες ջարդում են, իրանք են նստում մեքենան, փախնում են։ Սկզբում տան անդամներն են փորձել օգնություն ցուցաբերել, սակայն հասկացել են, որ երևի թե վնասվածքը լուրջ է, եւ որոշել տեղափոխել հիվանդանոց։ Բայց կոնխատեսել, որ հիվանդանոցում բժիշկները ոստիկանություն կհրավիրեին, նրանք չէին մտածել։ Կարճ ժամանակ անց ոստիկանության աշխատակիցներն արդեն նշված բուժկենտրոնում էին։ Տեսա արդեն երեխու քիթը ջարդած, արանլվիկ եղած, ամբողջ շորերը արուն, այդ ընթացքում վախեցա, որ տուն բերեի, ծանր հիվանդ ա հայրը, ասի չտենա։ Վերցի տարա տալիս տուն։ Դեպքից հետո իրանք եկան, ես տեսա վիճակը շատ վատ, տեց խփնված, լրիվ, երեխեն շատ վատ վիճակի մեջ, ընկավ իմ կրավաթի վրա ու շատ վատ զգաց իրան։ Պատասա, բա մեռնում եմ, շտաբ օգնություն կանչեց հորքուրը։ Ասից, հորքուր ջան, ես մեռնում եմ, շատ վատ վիճակի մեջ եմ։ Ես էլ ասեցի, ինչ անեմ, օգնություն ցույց տամ։ Շտաբ օգնություն կանչեց, տարան Կարմենիա բժշկական կենտրոն։ Այնտեղից դες բնականաբար զանգում են բժիշկան, միլիցիայություն, քանակեր Զեյթունի ոստիկաններն եկան, երկու հատ գրաշտանցի ոչ ֆորմայով արձանագրություն կազմեցին, հմի կբել են երեխուն, ուզում են տանեն բաժին։ Այդ քրեականի պետը երեխուն տարել է իր սենյակ, ասել էր՝ ով ա խփել քեզ։ Այն էլ ասեց՝ ընկել եմ հանրակացարանում, քիթս կոտրվել ա։ Ավայի հետ ըստ գործի նյութերի, ըստ իր կողմից քրեական գործի վարույթի ընթացքում հայտնած տեղեկությունների, ինքը սայթակել ա, վայրը անկել, ստացել ա վնասվածք, աստիճանահարթակը եղել ա, ոչ հարմար լուսավորություն չի եղել ազգականի բնակարան այցելելիս, ինչի արդյունքում սայթակել, վայրանքել։ Հարազատների պնդմամբ ոստիկանության աշխատակիցներին նրանք տղայի վնասվածք ստանալու վերաբերյալ իրենց ունեցած ինֆորմացիան չեն ներկայացրել։ Իսկ թե ինչու են իրականությանը չհամապատասխանող տեղեկություններ տրամադրել, նրանք ունեն իրենց արդարացումներն ու փաստարկները։ Թող ինձ էլ մեղադրեն, ասեն ցուց մի քես տվես, սուտ երեխեն ընկել ա, ես դա տերնել եմ։ Ես կասեմ, թե ինչի համար եմ ասել։ Մենք չենք ուզեցել, բարեկամ մարդիկ են, այսօր կխփեն, վաղը կբարձեն, չենք ուզեցել, մենք անունները տա։ Դրա համար ես գրել եմ ընկել իմ աստիճաններից։ Ես չեմ հրաժարվում իմ գրածից, ես էլ եմ սխալ մի տեղ եղել, որ լսելով կայություն եմ տվել, որ եղել ընկել իմ աստիճաններից։ Բայց ես այն մտածելով, որ այստեղ ոչ մի վատ բան չկա, հիմա իր ախպերն են մեկը մեկի խփել են, հիմա ինչ անենք։ Եղներկադրությամբ ասում եմ, ինչ կա, ճիշտը։ Հետո բարեկամ են եղել, ուրիշ մարդիկ չեն եղել։ Մինչդեռ ոչ ոքի մտքով չեր էլ կարող անցնել, որ հարազատի դեմ բողոք չներկայացնելը, հարազատից վրեժ խնդիր չլինելու փաստը կարող է ճակատագրական հետևանքներ ունենալ։ Իսկ եթե ասեն բոլորիս իմանային, որ իրանք սենց պետք է սրոգ տային կամ այսքան մեծ բան կազմակերպեին, մենք սկզբից ճիշտը անձամբ ես որպես հորքուր թող բոլորը ինձից նեղանային այդ քանակերտիկ իր քրոջ երեխաները, որ ես ճիշտը կասեի, թող
անկա իրանք է գային, իրանք է պատժվեին։ Հիմա որ իս խի իս անմեղտեղը գնա նստի։ 2016 թվականի սեպտեմբերի 4-ին ժամը 20:30-ի սահմաններում Երևան քաղաքի Յան Ռայնիս փողոցի 89 շենքի մոտ Գոգլի փողոցի հատման ճանապարհահատվածում կատարվել էր ավազակային հարձակում։ Տղամարդը, նկատելով միայնակ քայլող կնոջը, ում պարանոցին տեսել էր նաև ոսկյաշղթա, արագ մոտեցել և քաշելու եղանակով պոկել էր այն ու դիմել փախուստի։ Կնոջ գորգորոցը լսելով մի երիտասարդ փորձել էր կանխել հանցագործի փախուստը, դեմ առ դեմ դուրս գալով նրան բռունցքով հարվածել դեմքին։ Հանցագործը արնաշաղախ փախուստի էր դիմել, իսկ հանցագործությունը ավարտին չէր կարողացել հասցնել իր կամքից անկախ հանգամանքներում։ Եվ այսպես, իմ կողմից ներկայացվող և առաջին դրվագում, և այս պատմության մեջ կա մեկ ընդհանրություն. Տղամարդ, ում քիթը վնասվել էր հարվածի արդյունքում։ Առաջին դեպքում աստիճանեից վայր ընկնելու վարկածին չհավատալով բժիշկները զանգ տվեցին ոստիկանություն։ Երկրորդ դեպքում ոստիկանությունը փնտրում էր ավազակային հարձակում կատարողին, ով պետք է ունենար վնասվածք քթի շրջանում։ Տարածաշրջանը նույնն էր, վնասվածքը նույնպես։ Կասկած չկար, առաջին դեպքի հերոսը հենց ավազակային հարձակում կատարողն էր։ Գոգլի փողոցի հատման ճանապարհահատվածում 2016 թվականի սեպտեմբերի 4-ին տեղի էր ունեցել ավազակային հարձակում։ Ըստ գործով տուժողի տված ցուցմունքների, իրենը մոտեցել մի երիտասարդ տղա, պարանոցից քաշել պոկելու եղանակով բացահայտ հափշտակել 20 գրամ քաշող ոսկյաշղթան, ադամանդե քարով ոսկյա կախազարդի հետ միասին և դիմել փախուստի։ Դեպքը ըստ մեղադրական եզրակացության տեղի է ունեցել սեպտեմբեր ամսին, 2016 թվականի սեպտեմբերի 4-ին։ Ժամը 20:30-ի սահմաններում ինչ-որ մեկը տուժող Նայր Հավարդանյանի պարանոցից քաշել պոկելու միջոցով հափշտակել է վերջինիս ոսկյաշղթան ադամանդե քարերով կուլոնով։ Այդպիսին է հաղորդումը, որը առկա է քրեական գործում։ Իդեպ հաղորդումը տրվել է դեպքից 2 օր անց։ Հետագայում տուժող ճանաչված Նայր Հավարդանյանի կողմից, որ իրենից հափշտակվել է 300,000 դրամ արժողությամբ 20 գրամ ոսկյաշղթան և կուլոնը։ Ոսկյաշղթան քաշել պոկելու ընթացքում պոկվել է դրանից մի հատվածն ընկել Նաիրա Վարդանյանի հագուստի մեջ, որից հետո այդ հատվածն ընկել է գետնին, և Նաիրա Վարդանյանը վերցնելով այն բարձր ձայնով բղավելով վազել է այն ուղությամբ, որով հեռանում է առերևույթ հանցանք կատարած անձը։ Միևնույն ժամանակ օգնություն խնդրել։ Օգնության հասած տղաներից մեկը, Սարգիսը, մեկ անգամ բռունցքով հարվածել է փախուստի դիմող տղայի դեմքին, քթի շրջանին, ինչի արդյունքում վերջինս բռնելով քիթը դիմել է փախուստի, չկարողանալով հանցագործությունը ավարտել։ Տեսել են գողնումը, այդ լակոտը տվել են գլխին, լարել են, կես հայտից ոչ մեկ էս կամ չի կարացի։ Իսկ արտակնապես կնկարագրեք ինձ մոտավորապես քանի տարեկաներ ու դեպքին ականատես էին եղել շատերը, սակայն ոչ ոք գողություն կատարած անձին չէր ճանաչում։ Քրեական գործը հարուցվում ամսի 6-ին, էլի անհայտ անձի կողմից Նայր Հավարդանյանի 300,000 դրամ արժողությամբ ոսկյաշղթան և ադամանդյա քարերով ոսկյա կախազարդը բացահայտ հափշտակելու դեպքի արդի։ Այդ ընթացքում Նայր Հավարդանյանը տալիս է ցուցմունքներ։ Սեպտեմբերի 8-ին Նայր Հավարդանյանը ներկայացնում է իր մոտ մնացած ոսկյաշղթայի կտորը, որը հետագայում ցուցմունքով հայտնի որ երբ որ քաշեց պոկեց այդ անհայտ անձը, մի կտորը մնաց ինձ մոտ։ Ներկայացնում է ընդհանրապես այդ մի կտորը, արգրավում է քննիչի կողմից, իրեղեն ապացույց ճանաչելու որոշում է կայացվում։ Որոշում է կայացվում քննիչի կողմից սեպտեմբերի 9-ին խուզարկության միջնորդություն ներկայացնելու բնակարանի խուզարկության Համլետ Գասպարյանի բնակության վայրի հետ կապված։ Գնում են փնտրելու ամբողջական ոսկյաշղթան և ադամանդե կախազարդը։ Չանցավ 2 օր, տենա դուրս ձեզում են 5-6 հոգով։ Բացեցի տենամ քանակեր Զեյթունի քնչական բաժնից։ Եկել ենք ձեր տունը խուզարկելու։ Ասում եմ, ինչի՞ ես եկել իմ տունը խուզարկելու։ Բա տղե ցեփա գողություն ա արել։ Դեռևս մինչ այդ Նայր Հավարդանյանը ցուցմունքով հայտնում է, որ դեպքի հենց օրը ինքը երբ որ իր շղթան պոկել են, ինքը վազել է եւ այլն, դրանից հետո երբ որ արդեն հանցագործը փախել է, ինքը գտել է շղթայի մնացած մասը եւ կախազարդը։ Այսինքն այն պայմաններում, երբ որ այդ իրը իր մոտ է, ինքը հաղորդում է տալիս, որ չկա այդ իրը, ոչ թե փորձի համար, որ փորձել են կողոպտել, այլ որ կողոպտել են, տարել են, այսինքն ի սկզբանե ստում է տուժողը, թեկուզ հենց այդ մասով։ Դրանից հետո ամսի 20-ին արդեն ներկայացվում է նաև մնացյալ հատվածը և այդ
ունոն կոչվածը, ինչպես երևում ազնության արձանագրությունից, արդեն իսկ այդ ընթացքում ակնհայտ է, որ որևէ կտոր, որևէ հատված կորած չի, իսկ կախազարդը որևէ ադամանդե քարեր իր վրա չունի։ Մենք իրեղեն ապացույցը զննել ենք նաև դատարանում, այսինքն ուղղակի տեսանելիության պայմաններում չկա որևէ քար։ Եվ ողջ ընթացքին այդ ստերի իրար հաջորդող վարույթ միականացնող մարմնի մոտ որևէ հարց չի առաջանում և տուժողին երբևէ հարց չի ուղղվում։ Ինչու եք ստում։ Տուժողը մեզ հետ կապ հաստատեց միայն սոցիալական ցանցերից մեկի միջոցով և հավաստիացրեց, որ հանրապետությունում չէ։ Պատրաստակամություն հայտնեց պատասխանել մեր հարցերին, սակայն առաջին իսկ հարցից հետո մոտ 15 րոպե անց գրեց, որ չի պատրաստվում մեզ տեղեկություններ հայտնել այդ օրվա հետ կապված։ Կարծիք է ստեղծվում, որ աղջկան ինչ-որ մեկը ուղղորդում էր։ Եվ այսպես վերադառնանք դեպի հիվանդանոց։ Նույն օրը, գրեթե նույն ժամին, հիվանդանոց էր տեղափոխվում Համլետ Գասպարյանը, ով դեմքի շրջանում ուներ վնասվածք։ Ոստիկանները փնտրում էին մոտ 25 տարեկան մի երիտասարդի, ով կատարել էր ավազակային հարձակում և ըստ ստացված նյութերի ուներ վնասվածք հենց դեմքի շրջանում։ Համլետ Գասպարյանը հենց հիվանդանոցից Բերման ենթարկվեց ոստիկանության բաժանմունք։ Հենց այնտեղ նրա և իր հարազատների համար պարզ դարձավ, որ վերջինիս մեղադրում էին ավազակային հարձակում կատարելու մեջ։ Մեզ դիմող Համլետ Գասպարյանի մայրը վստահ էր, որդին իրավապահների ուշադրության կենտրոնում հայտնվել էր միայն այն պատճառով, որ նախկինում կեղծ փաստաթուղթ օգտագործելու համար դատապարտվել էր։ Սակայն մեր գործունեությունը չի սահմանափակվում միայն լսելով։ Մեր սեփական հետաքննությունը պարզեց, որ տղան նախկինում մեղադրվել է նաև գողություն կատարելու մեջ։ Մեր նկարահանող խումբը եղավ նաև այն հասցեում, որտեղ նախկինում գողություն էր տեղի ունեցել։ Մեր տեղեկությունները հաստատվեցին, սակայն նախկինում դատապարտված լինելը հիմք չէ անձին նոր հանցագործության մեջ մեղադրելու համար։ Իրավապահները պետք է որ լուրջ հիմքեր ներկայացնեին։ Փարաքյար գյուղի Թամանցիների 5 հասցեում գտնվող այս մթերային խանութի դիմաց առկա հյութերի սառնարանից 2015 թվականի սեպտեմբերի 12-ին ժամը 4-ի սահմաններում Համլետ Գասպարյանը ուրիշի գույքը գաղտնի հափշտակելու դիտավորությամբ ճաղավադակի դրանկախովի փական ավտոմեքենայի անվադողի գործիքով կոտրելու միջոցով գաղտնի հափշտակել զգալի չափերով 100 000 դրամի հյութեր Սեդա Հակոբյանին պատճառելով գույքային վնաս։ Գողությունը կատարվել է դրսում Կոլայի սառնարանից։ Վերջինս 2015 թվականի սեպտեմբեր ամսին, եթե չեմ սխալվում, իր մեքենայով գիշերը ժամը 4-ի սահմաններում անցելիս էր եղել Էջմիածին Երևան այդ ճանապարհահատվածում գտնվող որմի խանութի մոտով և ըստ իրեն, իր կողմից հայտնած տվյալների, իրեն վատ էր զգացել և տեսնելով ճանապարհին այ դրսում տեղակայված սառնարանը, ըմպելիքների, զովացուցիչ ըմպելիքների սառնարանը կանգնել էր և այդ սառնարանի դուռը կոտրելու միջոցով այն բացել էր և այնտեղից որոշակի խմիչքներ էր վերցրել։ Ամբողջությամբ սառնարանը դատարկել էին, որի ընդհանուր գումարը կազմում էր մոտ իմ վնասի հետ միասին 150,000։ Համլետ Գասպարյանի վերաբերյալ 2015 թվականին հարուցվել էր քրեական գործ Վաղարշապատի քնչական բաժնում։ Դա եղել է մոտավորապես գիշերը ժամը 3-ից 4-ի կողմերը, 4:30-ի կողմերը։ Գողացել էին և գնացել, առավոտյան ես գործի գալուց իմացա, որ գողություն է կատարվել։ Այսինքն Համլետ Գասպարյանը կատարել էր հանցավոր արարք, որը նախատեսված էր Հայաստանի Հանրապետության քրեական նորից գրքի 177-րդ հատվածի 2-րդ մասի 3-րդ կետով։ Պետության նա ընդունել էր իրեն առաջադրված մեղադրանքը, զղջացել էր կատարածի համար և Արմավիրի մարզի առաջինացյանի դատարանը, նախագահությամբ դատավոր Վահե Խալացյանի նրան դատապարտեց ազատազրկման։ Այս վճիռը բողոքարկվեց քրեական վերակնիչ դատարանում։ Վերակնիչ դատարանի որոշման համաձայն նշանակված պատիժ ազատազրկման ձևով որոշվեց պայմանականորեն չկիրառել, նշանակվեց նրա նկատմամբ փորձաշրջան, այսինքն կիրառվեց Հայաստանի Հանրապետության քրեական նորից գրքի 70-րդ հոդվածը։ Սակայն նախկինում կատարած հանցանքը հիմք չէ անձին նմանատիպ այլ հանցանքներ կատարելու մեջ մեղադրելու համար։ Ինչ էր ստացվում մորաքրոշ տղաների միջև տեղի ունեցած վեճի կանխավարկածը, միֆեր թե իրականություն։ Հարցի պատասխանը փորձեցինք ստանալ վիճաբանող տղաների հենց մայրերից։ Աշոտի մայրը և մեզ հետ զրույցում և դրանից հետո էլ չերկեց, որ այո, մեր ունեցած տեղեկությունները համապատասխանում են իրականությանը։ 2016 թվականի սեպտեմբերի 4-ին ինչ միջադեպ է տեղի ունեցել ձեր տղայի Աշոտի և Համլետի միջև։ Երկու երբաներով իրար հետ վիճելին ու վերջ։ Մնացած 10-ը քու տղայի։
Հաբա, բայց սուսանը ինչ է վախենում, չեմ հասկանում։ Այդ մարդը այդ մարդը իրան չեն հարկուցը իրան խմել է, նա Միգրանել է շպակած։ Բայց զարմանալին այն էր, որ Աշոտում շուրջ պտտվում էր ամբողջ խոսակցությունը, մեծ զրույցում նշեց, որ երկար տարիներ է ինչ չի տեսել իր եղբորը, իսկ պարտքով գումարտալու մասին նույնիսկ զրույց չեն ունեցել։ Քսակյանքը դի պարտք չի եղել, դի սուտ է, դի ովորսել է հոգեկան հիվանդ է, կամ էլ ենք ճուզով մարտի անիմաս ուզեն ընդիսենք ինչով բանի մեջ Համլետը Քսակյանքը դի փող պարտք չի եղել։ Ես էլ այդքան հնարավորություն չունեի, որ Համլետին փող տա, ինտենզի պարտք եղներ, դի սուտ է, թե չան չկա։ Մենք իրան 10 տարի մեջ չենք հանդիպի, ես ինչը կգրամ իրան պարկը փոխտամ կամ վիճեմ այդ փողի համար։ Ամեն մարդ իրա կարծիքի կարող է հայտնել, թե Համլետն ու Աշոտը վիճել են։ Մտավախություն օրենքի առաջ պատասխանատվություն կրելու մասով, թե պարզապես ծնողին հասած ոչ ստույգ վարկած, այնուամենայնիվ քրեական գործով ձեռք բերվեցին այլ փաստեր և հիմնավորումներ։ Չնայած մոր պնդումներին և որդուն ամեն կերպ օգնելու ու արդարացնելու ձգտումներին, և վկաները, և տուժող կողմը ճանաչեցին հանցագործության մեջ մեղադրվողին, կազմվեց մեղադրական եզրակացություն։ Գործի քննությունն արդեն սկսվեց դատարանում։ Այն որ Համլետը տուժող կողմը եւ վկաները չեն եղել դեպքի վայրում, վստահ է մեղադրյալի պաշտպանը։ Հետ տեղի է ունեցել Յարն Ռայնից Գոգոլ փողոցների հատման Խաչմերուկում։ Դեպքին ականատեսել երկու վկաներ եւ ունենք տուժողը, նաեւ դատակոչի ցուցակի երեք անձ։ Այդ երեք անձանց վերաբերյալ իհարկե դեռևս նախաքննության ընթացքում իմ կողմից ներկայացվել է միջնորդություն, վերջիններ իր կողմից այդ օրը օգտագործվող հեռախոսազանգերի վերծանումների ելքային և մուտքային և ալեհավակների տեղակայման վերաբերյալ։ Վկաներից մեկը հայտնել է նախաքննությամբ, որ իր մոտ հեռախոս առկա չի եղել։ Ուժողը և մյուս վկան և նաև իմ պաշտպանյալը իրենց հեռախոսահամարները հայտնել են, որոնց վերաբերյալ մարդնյական ասնող մարմինը համապատասխան որոշում է կայացվել և ստացվել են վերծանումներ։ Այնքան հետաքրքիր է այդ վերծանումները ստացվել, որ դեպքի ժամանակ նրանցից որևէ մեկը դեպքի վայրում չի գտնվել։ Այսինքն բոլորը, և տուժողը, և վկան, և Համլետ Գասպարյանը, ով ի սկզբանե ասելա, որ ես այդտեղ այդ ժամին չեմ եղել, բոլորը ունեցել են բազմաթիվ հեռախոսազանգեր, ելքային և մուտքային, և որևէ մեկը այդ տարածքի ալեհավակի կողմից չի սպասարկվել։ Սպասարկվել են ամենատարբեր ալեհավակների, Նորքի 5-րդ զանգված, 7-րդ զանգված, առաջի զանգված, չգիտեմ, Կոմիտասի վրա գտնվող ամենատարբեր։ Նախաքննության ընթացքում, երբ որ Վիվասել MTS-ը տվել է համապատասխան պատասխաններ, Վիվասել MTS-ը նախաքննության ընթացքում պատասխանում է, որ միաժամանակ տեղեկացնում ենք, որ Յան Ռայնիս 7 շենքի հարակից տարածքը գրեթե անհնարին է սպասարկվի Մոնդովական 27 հասցեում գտնվող ալեհավակի կայանի կողմից։ Սա ամենամոտ ալեհավակն է, որի վերաբերյալ հայտնում է, որ գրեթե անհնար է, իսկ մնացածը ավելի հեռու, ավելի վերևի մասիվներում են և ավելի հեռու տարածքներում են տեղակայված։ Այսինքն ստացվում է, մենք ունենք տուժող, ունենք վկաներ, որից մեկը չի հայտնել տեղեկություններ, և ունենք անբաստանյալ, մեղադրյալ, որոնցից ոչ մեկի հեռախոսը այդ տարածքում չի գտնվել։ Քննության ողջ ընթացքում կատարվել են մի շարք վերծանումներ։ Մասնավորապես քննություն իրականացնող մարմնին են տրամադրվել 2016 թվականի սեպտեմբերի 4-ի ժամը 7-ից մինչ 9-ն ընկած ժամանակահատվածում Իսահակյան 35 հասցեում գտնվող սուպերմարկետներից մեկի մուտքը տեսանկարահանող տեսախցիկների ձայնագրությունները։ Ինչ պաշտպանյալը հայտնում է, որ այդ ընթացքում ինքը դրանից մի կես ժամ առաջ SAS գրուպում, SAS սուպերմարկետում շրջանայինում գտնվող ինքը Իսահակյան փողոցի վրա գտնվող սա սուպերմարկետ ինքը լիցքավորում է կատարել։ Տուժողը հայտնել է հագուստ, տուժողը նաև առերես հարցաքննությամբ հայտնում հագուստ։ Ինքը պաշտպանյալը նշում է, որ ոչ, ես եղել եմ այդտեղ, վերցրեք այդտեղի ձայնագրությունները, տեսեք, որ ես լրիվ այլ հագուստով եմ, եւ որվա այդ ժամին ես գնամ, հասնեմ իմ տուն, փոխվեմ ու հասնեմ Զեյթուն, ժամանակային առումով էլ ուղակի չեմ հասցնի։ Պաշտպանը վստահեցնում է, մինչ օրս մի շարք հանգամանքներ առնվազն տարօրինակ են։ Հիմա մեկ այլ խնդիր, տուժող Նարավ Արթանյանը ցուցմունքներ է տալիս, երբ որ մենք փորձում ենք պարզել այդ կախազարդն ու շղթան ընդհանրապես դեպքի օրը իր մոտ եղել է թե չէ, և հարցնում ենք, որտեղ եք դուք աշխատում, նշում աշխատավայր, ասում ենք ժամը քանիսին եք դուրս եկել, ինքը նշում է գեղեցկության սրահը անվանում, որտեղ ինքը աշխատում է, իմ պաշտպանյալը այդ պահին հարց է տալիս, իսկ ձեր գեղեցկության սրահում արդյոք կան տեսախցիկներ,
Ուղղակի հասկանալու համար այդ օրը այդ ոսկե շղթան դուժողը կրել է, թե ոչ։ Գիտեք ինչա պատասխանում, ես դուրս գալուց եմ դա հակել։ Երեկոյան ուշ ժամի տուն գնալուց ոտքով աշխատանքից, աշխատավայրում ոսկե շղթան եւ կախազարդը չի կրում դուժողը, տուն գնալուց ուղղակի կախում է իր վզին, նոր գնում է տուն ոտքով։ Ոչ մեքենայով մտնում է, գնում նրա կատարում խանութից, հետո շարունակում է իր ընթացքը դեպի ուժողի ուղակի խառնվելը, որ չէ, ես գիտեք աշխատանքի վայրում չեմ կրել, իսկ արդյոք հարց չի, բայց ինչի՞։ Չէ, որ եթե կրում ես, կրում ես, ոչ թե տուն գնալուց երեկոյան ժամին ու վտանգով, բնականաբար վտանգներով լի, դու վերցնում ես ու այդ պահին ես գրում։ Բայց գրելը, որ մենք ես խփեցի համոյի թիթը ջարդեցի, համոյի մոտը դանակար բանա 15 սանտիմետրանոց։ Իրան հարցնում են, սարդատին վերել է ռազմականից։ Վերել են, ասում ես շատ գիտեմ, դանակ է, թերթնիկ է ասել։ Սատանում ցուցմունք տալուց հետո Սարգիսի հայրը զանգահարել է ինձ եւ ասել է, որ Սարգիսը դատարանում ճիշտ տեղեկություններ չի հայտնել եւ ցանկանում է նորից գալ եւ իրականությունը պատմել։ Ինչի վերաբերալ իհարկե ես դատաքննության ավարտի միջնորդությունների փուլում հանդես կգամ, ես իհարկե ասացի, որ դա իր իրավունքն է եւ ինքը կարող է սեփական նախաձեռնությամբ հանդես գալ, դատարանին դիմում հասցեագրել եւ խնդրել նորից հարցակննել իրեն։ Սակայն ինձ պատասխանեցին, որ քանի որ ինքս ինձ առայության մեջ է, այնտեղից չունի այդ հնարավորությունը, բայց ուզում է շատ գալ եւ դատարանին հայտնել իրականությունը, այսինքն նաեւ այդ մասով մենք ունենք խնդիր վկան, ով ցուցմունք է տվել իր հարազատները համենայն դեպս ինձ մի քանի անգամ զանգահարել են եւ խնդրել են, որ ինքը նորից գա դատարան, որովհետեւ ցանկանում է ճշմարտությունը հայտնել։ Խնդրում եմ ես արդարություն, ուրիշ ոչ մի բան չեմ ուզում։ Արդարություն եմ ուզում։ Իմ երեխուս, իմ երեխես մեղավոր չի։ Իմ երեխես այդ օրը կռվի մեջ ա եղել, իմ երեխուս խփել է իմ քրոջ տղեն, կռիվ եղել է իմ երկու մորքուրի տղերքի մեջ։ Իմ երեխես այդ գողության այդ բացարձակ կապ չունի։ Անտագործություն արի, թո պատասխան տա իր արած հանցանքի համար, բայց չարածի համար, այսօրվա դրությամբ ուզում են դատեն։ Ինչի՞։ Ինչի՞ պետք է իմ տղես չարածի համար գնա նստի։ Եթե անգամ այդ դեպքը տեղի ա ունեցել, իմ պաշտպանյալը դրան չի մասնակցել։ Ուեն որ այդ դեպքը, եթե անգամ տեղի ա ունեցել, ոչ այդ հատվածում ա տեղի ունեցել, որովհետև մենք ունենք փաստեր, որոնցով բազմաթիվ այլ քրեական գործերով հիմնվում են հենց այս ալեհավակների տեղակայման եւ այլն այս ապացույցի վրա։ Եվ չգիտես ինչի, սույն քրեական գործով այդ ապացույցը այդքան էլ հիմնավոր չի։ Կամ մեկ անգամ բջային օպերատորները տալիս են մի պատասխան, հաջորդ անգամ այլ պատասխան, դատարանը չի փորձում հետամուտ լինի իր որոշման կատարմանը։ Այ ունենք երկու տարբեր պատասխան, ենթադրենք, չէ՞, մի անգամ տվելա, որ անհնար է գրեթե սпасել, մի անգամ ասում է տեսականորեն հնարավոր է։ Իրականում ով էր վնասվածք պատճառել, արդեն այս գործով անբաստանյալին, պարզ չէ։ Համենայն դեպս մեզ համար, քանի որ գործում արկա հակապաստերը դեռ պետք է ապացուցվեն մեղադրանքի կողմից արդեն դատարանում։ Այս գործով տեղի ունեցող դատաքննության վերաբերյալ մանրամասներ կներկայացնենք մեր հետագա թողարկումների ընթացքում։ Շատերը կհիշեն, որ 2017 թվականի սեպտեմբերի 1-ին ժամը 12:15-ին Մալաթիա Սեբաստիա վարչական տարածքի ջրատարում հայտնաբերվել էր իգական սեռի դիակ։ Ձեռնարկված միջոցառումների արդյունքում պարզվեց դիակի ինքնությունը, ով Գեղարքունիքի մարզի Դդմաշեն համայնքի բնակչուհի Նաիրա Մարուկյանն էր, ծնված 1998 թվականին։ Ամուսնու հայտարարության համաձայն կինը 2017 թվականի օգոստոսի 29-ին դուրս էր եկել հայրական տուն գնալու նպատակով եւ այլևս չէր վերադարձել։ Մեր աղբյուրները պնդում են, երիտասարդ կինը մի քանի անգամ փորձել է բաժանվել ամուսնուց, սակայն բոլոր դեպքերն էլ ձախողվել են, իսկ հայրական տանից իրեն ստիպել են հետ վերադառնալ ամուսնու տուն։ Ինչ էր իրականում կատարվել եւ ինչու երիտասարդ կնոջ համար միակ ելքը եղավ ինքնասպանություն գործելը։ Գեղարքունիքի մարզի բնակչուհի 19-ամյա Նաիրա ինքնասպանության առեղծվածն այսօր էլ մնում է դեռ չբացահայտված։ Ութեև կնոջ ընտանիքի անդամները պնդում են, որ Նաիրայի մոտ այդ օրերին սովորականից արտասովոր ոչինչ չի նկատվել։ Այնուամենայնիվ, աղջկա հարազատները եւ մասնավորապես մայրը համոզված է, որ դուստրն ինքնասպան լինել չէր կարող։ Նա կասկածներ ունի, որ նրան օգնել են այդ հարցում։ Իմացա իր ծաղկումին շրամ կար, որ ես ասեցի դե երեխայի դեմքի վրա շրամ կար, ես կնիջել ձեն չանեց։ Մայրը պատմում է, որ Նաիրան դեպքի նախորեին եղել է իր մոտ, հիվանդանոցում նույնիսկ խնամ էր իրեն, սակայն նրա խանդոտ ամուսինը, երբ իմացել է, որ Նաիրան հիվանդանոցը եկել է հիվանդանոց ու անգամ վիճաբանել կնոջ հետ։ Չէ, ես չեմ կաբար եղել, բայց վիճաբանություն տեսել են։
Երեխեն եկա վերև, ես զանգում, ասում եմ նարա, ինչ եղակ, կի ուշացակ, բա գալիս ենք։ Սկզբից չէին պատասխանում զանգիս, այնքան զանգիս, զանգ երկուսինը, վերջը աղջիկս պատասխանեց, տեսա գալիս եմ։ Երեխեն վերև է հելեսման, ներվայն ածած դարսում, լրիվ աչքերը թաց, դեմքը կարմրած, հետո ես շատ ուշ եմ իմացը, որ երեխույթ վիճաբանել է հայատում, այդ Էշմիածնայ հիվանդանոցի կորպուսից, այդ մյուս տեղի ընտանանից, ուզեցել են, որ իշնեն իմանան, թե ինչն է պատճառը, ասում եմ մայթից են կոմ կայնաձե, ես կոմ կայնաձին երեխուն չն, կորում է, ես ինչ անում, ասում են ինչ էր անում այդ երեխի կրխին, ես այդ վիճաբանության պատճառը չկարած իմանայ, ինքը խանդի հիվանդ էր։ Գիտեք նախորդին դուք Արմավիրի մարզ, որ գնացել եք, այդ ընթացքում վիճաբանություն ձեր և ձեր կնոջ միջև ծագել է։ Որ այդքան բանը ասել է, գնացեք նրանցից էլ հարցրեք, որ նման բան եղել է, թե չի եղել, որ իրանք այդքան բանը ասել են։ Մենք նորմալ հարաբերություններ ունեն եղել ենք ու այդքան բան ես կարամ ձեզ ասեմ։ Իսկ այդ ընթացքում ձեր տղան գնացել է այնտեղ։ Գիրակի ու նա գնացել այնտեղ։ Վիճաբանել ա՞ս կնոջ հետ։ Վիճաբանել, նախ երևի իրանք ասել են, որ վիճաբանել ա, նախ ինքը չի վիճե, նա ռանավիճե։ Եթե տեսախցիկներն էլ նկարացել են, իրա, ասենք, կինը կարա տղամարդվել են ձեռք բարձրցեն։ Կինն ախապե ամուսնում։ Դրանից հետո, ասենք, ամուսինը այդքանից հետո ինքը չի բանարել, որ մի հատ ձեռով, ասենք, խփի։ Կամ Տիկին Սուսաննայի խոսքով, ընտանեկան անախորժություններ ամուսիններ ունեցել են նաև մինչ այդ օրը, իսկ դրանց պատճառը հիմնականում եղել է Նաիրայի ուսումը, սակայն տիկնոջ խոսքով, վերջինիս պեսամ ոչ մի անգամ առիթը բաց չի թողել կնոջը նախատելու և ծեծելու համար, Նաիրան հաճախ է բարձրաձայնել, որ չի ուզում այլևս նրա մոտ վերադառնալ։ Չասեց ինչն ա պատճառը, որ չի ուզում գնա, ուզում էր ամուսնալուց վեր, թե… Ուզում էր, ինքը ուզում էր, որ բանանը, տատնը ասում էր… Պետ չի, ինչ է եղ, ասենք վիճաբանության համար հետ կասնս, տես տունը։ Մայրը, տիկին Սուսաննան պատմում է, որ իր բացակայության ժամանակ աղջիկը տանեցիներին ասել է, որ չի ուզում դդմաշեն վերադառնալ, բայց հարազատները նրան ստիպել են գնալ այդ քայլին։ Մասնավորապես տան տատիկի համար բաժանումն արգելված թեմա էր։ Այս խոսքերի իսկությունը հաստատվեց նաև մեր ներկայությամբ։ Միջոց ծայրի մեջն ապրելն ամենի հաղող գալողին պետք է ունեն։ Ես էլ կարծի չեմ եղել, ես չեմ իմացել, թե ինքը պետք է գնա։ Ասես հասարակության կարծիքը հաշվի առնելու համար չեմ կարծում, որ… Բայց ո՞վ գիտեր, թե ինքը դես պլաներ։ Անախորժություններ եղել են նաև սկեսուրի հետ, ինչը պայմանավորված է եղել երեխա չունենալու հետ։ Երեխա ունենալու հետ կապ։ Երեխա ունենալու շուրջ նախ հետո եմ ես բանանում մտածում, որ ինքը ինքան աֆերիստ է էլի, որ երկու ամիս չէ, ավելի մի քիչ շատ, ինքը խաբեց, թե ես հղի եմ։ Հենց տունը մնում էր, վրաց արդեն կրիվը պատրաստ է, մի թեմայի ժուր կդմեն ու թե ինչ մարային վիճում ես էր չասկցը։ Ես վախեցա ու ասես ցավեր ունեմ, տեքորը սկանչել են, մեքենան բերել է, իրան վերցրել են, գնացել են հիվանդանոց, ասենք տանը մարդ ես էլի, անգարս մի բան չպատահի, տարեր ենք, եխոր ենք հարի, ասեց միրամոտ ոչ մի բան չի։ Ասմեր, թե մենք տուն ենք հասետ հետևագի վիճաբանել եմ, ասմենք ինչ իմար, հարու անգամ մենք սեղը հերախոսով ասա, Վազգեն, նարայի հետ չվիճաբանես։ Վազգենով է ձեր պեսը։ Մեր պեսը, բա վիճեր են, ես իրանց գործերին նախ չեմ խառնվել, երկրորդն էլ այդպես ընտանիքը որ վիճաբանություն չեմ։ Իդեպ նշենք, որ Վազգենը Նաիրայից 12 տարի մեծ է, զույգերն ամուսնացած են եղել ընդամենը 6 ամիս, կնոջ հարազատների խոսքով Նաիրան չի բարձրաձայնել իրենց ընտանեկան անախորժությունների մասին, սակայն իրենց տուն վերջին այցից հետո չի ցանկացել այլևս ամուսնու տուն վերադառնալ։ Իսկ որ գնա ձեր տանից տրամադրությունը ո՞նց էր։ Ճղանացած էր, չէր ուզում գնալ, տատ ասավ, տատ գնամ, սավ ես անգամ է գնամ, ես վերջում է ասավ, սավ էլի գնամ, ճամպեցիկ կելի, վերջում է տարավնձ ասմի, տես որ չես տեսնի, ասմի մինչ ես խոսում նարա,
տարավ մի ադնց նայց ու դե հայատից ու տարավ հետ գնաց։ Իրադարձությունները զարգացան այնպես, որ Նաիրան տանից դուրս եկավ, սակայն հայրական տունն այլևս չվերադարձավ։ Երիտասարդ կինը կտրուկ որոշում էր կայացրել ինքնասպանություն գործել։ 2017 թվականի սեպտեմբերի 1-ին նրա անհետ կորելուց ընդամենը 2 օր անց նրան հայտնաբերեցին մահացած ջրատարի մեջ։ Հորապերն է զանգի ամուսնուս, բարո աղջիկդ, պերզեք գտեք, իրանք սկզբից ասին մենք քելնենք ման գանք, ման չեք, ան մենք էստեղից ոչ մի շարշարեցինք, հետո բանից դուս եկա, որ մենք պետք է գնա ելնենք, հետախոզում իրանք տարածային, որ այդ երեխեն չկա, իրանց հարցն է տնից գնացել է։ Բայց բանից դուս եկա, որ ոչ մեկ չէ չարեցինք, սեպտեմբերի 1-ին այդպես երեխուն դին գտան Մալազիայի հետ սեփական տների մոտ։ Եվ այսպես Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Մալաթյա Սեբաստիա վարչական շրջանում շարունակվում է սույն գործի նախաքննությունը։ Այդ իսկ պատճառով առայժմ զերծ ենք մնում դեպքն առավել հանգամանալից լուսաբանելուց։ Հարուցված քրեական գործի շրջանակներում նշանակվել են մի շարք փորձակնություններ, որից հետո էլ պարզ կդառնա՝ ի հայտ կգան Նաիրայի մահվան իրական պատճառներն ու հանգամանքները, թե ոչ։ Նախնական վարկածով Նաիրան ինքնասպանություն է գործել, սակայն փաստերը հուշում են, որ կան դրդապատճառներ։ Ինչևէ, մեզ մնում է միայն ավելացնել, որ ինքնասպանությունն ունենում է նախապատմություն, թե ինչ ցույց կտա քննությունը կպարզվի հետագա մեր թողարկումների ընթացքում։Այսապատ 71-ամյա տղամարդու կողմից կատարված սպանությունը ապշեցրեց յուրաքանչյուրիս։ Տղամարդը, կասկածելով, որ իր ծանոթ գործընկերը գողություն է անում, ինքնադատաստան էր տեսել, սպանել նրան ու կտրել 2 ձեռքերի դաստակներն առանձնացնելով մարմնից։ Հանցագործության մեջ մեղադրողը պարզաբանում է, կտրել է թևերը, որպեսզի անգամ այն աշխարհում նա գողություն չկատարի։ Էջմիածին քաղաքի 65-ամյա բնակչի սպանության գործով կատարվում են բազմաթիվ քնչական գործողություններ դեպքի բազմակողմանիությունն ապահովելու նպատակով։ Սպանությունից ժամեր անց մեր նկարահանող խումբը դեպքի վայրում է։ Այստեղ դեռ թարմ են արյան տակետքերը։ Մեզ հաջողվեց պարզել, որ կասկածյալն այստեղ աշխատում էր երկար ժամանակ որպես պահակ, իսկ սպանվողը ավտոմեխանիկ։ Մեզ հետ զրույցում կողմերին ճանաչողները պատմեցին, որ նախկինում նրանք չեն ընթարվել, միմյանց հետ որևէ խնդիր չեն ունեցել։ Հանցագործություն կատարած անձը դեկտեմբերի 5-ին վաղ առավոտյան ներկայացել է ոստիկանության Վաղարշապատի բաժին ու ինքնախոստովանական ցուցմունք տվել, որտեղ հայտարարել է, թե կռիս է սպանել։ Այս հայտարարությանը ոստիկանությունում սկզբում լուրջ չեն վերաբերվել, բայց երբ մեղավորը հայտարարել է, որ սպանություն է գործել, սա արդեն շարժել է իրավապահների հետաքրքրությունը։ Դեպքի վերաբերյալ քրեական գործը հարուցվել է 2017 թվականի դեկտեմբերի 5-ին Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 104-րդ հոդվածի առաջին մասով ձերբակալվել է հանցանք կատարած անձը, վերջինս ինքնակամ մեղայականով ներկայացել է ոստիկանության բաժին և հայտարել, որ կատարել է սպանություն, դիակը գտնում է դեպքի վայրում։ Նա անմիջապես կազմվել է քնչական խումբ, մեկնել ենք դեպքի վայրում հայտնաբերվել է քաղաքացու դիակը, դանակի բազմաթիվ հարվածների հետևանքով մահացած վիճակում, ինչպես նաև դեպքի վայրի զրույցին պարզել ենք, որ դիակի վերին վերջույթների դաստակների շրջանը անդամահատված վիճակում են։ Դեպքից ռոպեներ անց ոստիկաններն ու քնիչները Էջմիածնի Զվարթնոց թաղամասի Գողտրիկ անկյուններից մեկում հայտնաբերել են 60 անձ տղամարդուդի, ով իր գործընկերոջ ձեռքով էր սպանվել։ Սպանության դրդապատճառը կրկին գումարային խոսակցություններն են եղել։ 71-ամյա տղամարդը կասկածել է, որ գործընկերն իրենից գումար է գողացել։ Այս կապակցությամբ նա վերջինիս հետ առանձնացել և զրուցել է, որից հետո սպանել նրան։ Դու ոչ մի բան, քեզ իմա ապրեմ ապրեմ։ Տղեկին էլ ասում է, որ դու փող չես տարի, խաբար չես։ Փողը պետք է, այո, չեմ տարի։ Ու ամիջապես դեպքի վայրի զրույցից հետո գազկացալին ձերբակալուց հետո վերջինս տվել է խոստովանական ցուցմունքներ, մասնավորապես ընդունելով դուժողին սպանելու
սպանելու հանգամանքը եւ նշել է, որ ունեցել է կուտակած գումար, որը շուրջ 1 ամիս առաջ հափշտակվել է եւ այդ նշված գողությունը կատարելու մեջ կասկածել է դուժողին, որի վերաբերյալ պարբերաբար վերջինիս է զրույցներ ունեցել, սակայն դուժողը մշտապես հերքել է գողությունը կատարելու հանգամանքը, որից էլ վրթովված մեղադրյալը որոշել է վերջինիս զրկել կյանքից, այդ նպատակով դեպքերը առավոտյան նախապես պատրաստվել է, դանակ եւ կացին է պահել դեպքի վայրում, եւ երբ դուժողը եկել աշխատանքի վայր, հանդիպել են, առաջարկել է գնալ նշված հատված եւ զրուցել դեպքի հետ կապված։ Ու զրույցի ընթացքում վիճաբանություն քաշուկի վերաբերյալ տեղեկություններ դեռևս չունենք։ Դուժողը կրկին հերքել է, որ գողություն է կատարել, որից հետո մեղադրյալը դանակի բազմաթիվ հարվածներով սպանել է նրան, իսկ այնուհետեւ կասնով հարվածներ հասցնելով անդամատել է ձերքերի դաստակները։ Իդեպ, մեր տեղեկություններով սպանվող Նիրանահայ է, իսկ նրա դին գտել են ձերքերը կտրած, դաստակներն անդամահատած։ Կասկածյալը հայտարարել է, թե ձերքերն էլ կտրել է, որ այն աշխարհում նա գողություն չանի, եւ կատարած արարքի համար նա չի փոշմանել։ Ինքը այն աշխարհում հանգուցյալներ հանգիստ չէ թողալու։ Հատուկ էս ձեռներ հենց դրամը կտրել։ Հատուկ էս դրամը, որ գողություն չանի։ Ներկայումս անցան կատարած անձը ձերբակալված է, արդեն իսկ ներգրավել է քրեական գործը որպես մեղադրյալ եւ քննարկվելու է վերջինիս նկատմամբ խափանմիջոց կալանավորում կիրառելու միջնորդությունը, միաժամանակ նաեւ նրա հոգեկան լիարժեքությունը պարզելու նպատակով նշանակվել է փորձակնություն համապատասխան ու քրեական գործով նաեւ նշանակված են բազմաթիվ այլ փորձակնություններ, նախաքնությունը շարունակվում է։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի վաղարշապատի բաժնում հարուցված քրեական գործի նախաքնությունը շարունակվում է։ Նշանակվել են մի շարք փորձակնություններ, հանցագործությունը բազմակողմանի, լրիվ եւ օբյեկտիվ բացահայտելու ուղղությամբ։ Թե ինչն է ստիպել քաղաքացուն այսպիսի դաժան հաշվեհարդար տեսնել, ցույց կտա քննությունը։ Քննությունն էլ հենց կպարզի կատարվածի ողջ իսկությունը։ Շաբաթվա ընթացքում տեղի ունեցած բացահայտիչ աշխատանքներն ենք ներկայացնում ոստիկանության տեսաշարում։ Դեկտեմբերի 3-ին ժամը 4-ի սահմաններում Բաղրամյան պողոտայի Սիրիայի Արաբական Հանրապետության դեսպանատան հարևանությամբ երկու երիտասարդ տեխնիկական միջոցների գործադրմամբ փորձել են կոտրել տերմինալն ու փողհափշտակել, ինչը սակայն կանխվել է ազգային անվտանգության ծառայության դեսպանատների պահպանության վարչության ծառայողների կողմից։ Այս ամենը նրանք նկատել են հսկող տեսախցիկով, հետապնդել կասկածյալներին, բռնել եւ հանձնել են Արաբկիրի ոստիկանության բաժին։ Բաժին բերման ենթարկվածներն են երևանցիներ 18-ամյա Նարեկ Ավետիսյանն ու 20-ամյա Վրեժ Մելքոնյանը։ Բացի նշված գողության փորձից, կասկածյալները ոստիկանությունում հայտնել են իրենց կատարած նմանատիպ եւս երկու գողության մասին։ Հարուցվել է քրեական գործ, նախաքնությունը շարունակվում է։ Դեկտեմբերի 5-ին ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն ահազանգ ստացվեց, որ Բաղրատունյաց փողոցի բանկոմատներից մեկը կոտրել են։ Դեպքի վայր մեկնած ոստիկանության Շենգավիթի բաժնի օպերատիվ խումբը պարզեց, որ նույն օրը ժամը 3-ից 8:30-ն ընկած ժամանակահատվածում անհայտ անձին կոտրել են չգործող ճաշարանի դռան փականը, մտել ներս եւ փորձել են կոտրել բանկոմատն ու փողհափշտակել։ Նրանք իրենց կամքից անկախ չեն կարողացել հանցագործությունն ավարտին հասցնել, քանի որ հատուկ ներկը լցվել է բանկոմատի փողերի վրա։ Փաստի առթիվ հարուցվել է քրեական գործ, ձեռնարկվում են միջոցառումներ հանցագործ ցուցը կատարողներին հայտնաբերելու ուղղությամբ։ Ավելենք, որ հանրապետության գրեթե բոլոր բանկոմատներն ունեն նման համակարգ գողության դեպքերում ներկել լծվում բանկոմատի դրամանիշերի վրա։ Ոստիկանության ծառայողները շարունակում են հանրապետության տարածքում ապօրինի զենք պահվող զենք զինամթերքի հայտնաբերման աշխատանքները։ Այն կամավոր հանձնելը քաղաքացուն ազատում է արեստական պատասխանատվությունից։ Բացատրական աշխատանքների շնորհիվ այս մասին քաղաքացիները պարբերաբար իրազեկվում են, սակայն զենք զինամթերքի կամավոր հանձնման դեպքերին զուգահեռ ոստիկանության ծառայողներն օպերատիվ ճանապարհով իրականացնում են անօրինական պահվող զենք զինամթերքի հայտնաբերման աշխատանքներ։ Նոյեմբերի 30-ին այս օրինակ մի դեպք գրանցվեց ոստիկանության Նայրիի բաժնում։ Տեղեկությունները ստացել էին բաժնի համայնքային ոստիկանության բաժանմունքի ծառայողները։ Օպերատիվ տեղեկություններ էին ստացվել, որ Նոր Գեղի համայնքի բնակիչ Յուրիկ Շալիկոյ Սաֆոյանը Թևոսյան փողոցի 5-րդ փակուղու 5-րդ շենքում, նույն փողոցի 4-րդ փակուղու առաջին շենքի բնակարաններում կամ դրանից ավտոտնակներում պահում է ապօրինի ձեռք բերված զենք եւ զինամթերք։ Նույն օրը հարուցվեց քրեական գործ։ Նշված բնակարաններն ու ավտոտնակները խուզարկելու միջնորդությունը դատարանի կողմից բավարարվեց եւ ոստիկանները գործի անցան։ Առաջինը խուզարկվեց Թորոսյան փողոցի 5-րդ փակուղու 5-րդ շենքի բնակարանը։ Բնակարանի խուզարկությամբ ննջասենյակի անկողնուտակ պահվող սպորտային պայուսակից հայտնաբերվեց ինքնաձիգ եւ զինամթերք։ Ըստ Յուրիկ Սաֆոյանի հայտարարության ինքնաձիգը պատկանել է հանգուցյալ հորը եւ ինքը չի իմացել դրա գոյության մասին։
Գործարանային համարով ինքնաձիգը երեք պահունակները լիցքավորված 30-ական փամփուշներով ինքնաձիգի եւ ատրճանակի 7.62 մմ դրամաչափի 300-ից ավելի փամփուշները եւ ատրճանակի դատարկ պահունակ ներգրավվեցին, իսկ հաջորդ օրը դեկտեմբերի 1-ին դատարանի նույն որոշման համաձայն խուզարկվեց նաեւ մյուս բնակարանը, որտեղից հայտնաբերվեց ու արգրավեց 4.5 մմ դրամաչափի առանց ճնշագլանի օդամղիչ ատրճանակ։ Հայտնաբերվածը փաթեթավորվել եւ ուղարկվել է դատաձգաբանական փորձաքննության։ Քննությունը շարունակվում է։ Ծանոցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Հավատալ արդարադատությանը թե ոչ յուրաքանչյուրիս որոշումն է, սակայն պետք է վստահ լինել, որ արդար համակարգի ստեղծողները մենք ենք, դուք եք։ Մեզանից յուրաքանչյուրը, ով հանդես է գալիս վկայի, կասկածյալի, մեղադրվողի կամ անգամ մեղադրողի դերում։ Վերջի վերջո քիչ չեն դեպքերը, երբ իրավապահներն են պատասխանատվություն կրել օրենքի առաջ։ Այնպես որ արդարադատությունը կերտվում, ձևավորվում և կատարելագործվում է ամեն օր։ Հիշեցում, մենք շարժվում ենք հանցանքի հետքով։